1950 թվականի փետրվարի 26-ից 28-ը խորհրդային Ադրբեջանի հայաշատ Սումգայիթ քաղաքում տեղի է ունեցել հայերի ցեղասպանություն։ Պետական մակարդակով կազմակերպված սպանդը հայերի էթնիկ զտում էր։ Այն պատասխանն էր հրապարակային փուլ տեղափոխված Արցախյան շարժման։ Դրան հաջորդել են Բաքվի և Կիրովաբադի ջարդերը։ Ստեփանակերտում հարգել են Սումգայիթի ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակը։ Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ հուշահամալիրում ծաղիկներ են խոնարել կառավարության խորհրդարանի անդամները, քաղաքական ու հասարակական գործիչներ։ Արտաքին գործերի նախարարի գնահատմամբ Ադրբեջանը ոչ միայն չի դատապարտել հայերի կոտորածը, այլև շարունակել է այդ թվում 3 անգամ բացահայտ պատերազմով։ Սա հայ ժողովրդի նկատմամբ հերթական ցեղասպանություն էր, կարելի է ասել ցեղասպան քաղաքականության շարունակություն, պետական ամենաբարձր մակարդակով իրականացված, և այդ քաղաքականությունը շարունակվում է։ Ադրբեջանը չի դատապարտել, չի զղջացել, ընդհակառակը փորձում է ըստ ամենայնի Սումգայիթը ներկայացնել այլ ձևով, փորձում է ուրեմն աշխարհին ցույց տալ, որ Սումգայիթը իրենք չեն կազմակերպել, այսինքն ցեղասպանության ժխտում ունուն ցեղասպան քաղաքականության իրականացում։ Ըստ խորհրդային պաշտոնական տվյալների ջարդերի ընթացքում սպանվել է 26 ազգությամբ հայ քաղաքացի, հարյուրավոր մարդիկ հաշմանդամ են դարձել կամ անհետ կորել են։ Ողբերգության իրական չափերը, սակայն, առայսօր մնում են անհայտ, բայց բազմաթիվ փաստեր ապացուցում են, որ իրական թիվը պաշտոնականից անհամեմատ մեծ է։ Սումգայիթը փաստորեն ազնակ էր այն Արցախյան շարժման այլ ակտիվիստների համար, որոնք մտածում էին, որ խաղաղ ձևով խնդրի լուծման կարող ենք հասնել, ազդակ էր, որ դա չի լինելու։ Ու այ հենց այդ ժամանակ էլ մարդկանց մեծամասնությունը հասկացավ, որ լինելու է պատերազմ, լինելու է զինված պայքար, ու այդ առումով Սումգայիթը կարելի է համարել այսպես հատման կետ, որը մեզ ցույց տվեց, որ խաղաղ ճանապարհով որևէ հարց չի կարող լուծվել։ Հարցը խաղաղ ճանապարհով ոչ միայն չի լուծվել, այլև նույն տարվա նոյեմբերին ցեղասպանությունը շարունակվել է Կիրովաբադում, Շամախիում, Շամխորում և Մինգեչաուրում։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Դավիթ Հակոբյան, Օրլրատվական։